Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Երեկվա կարմիր ամպերը մեծ հուսախաբ չարեցին և արևոտ ու տաք օր ա բացվել, չնայած որ ձմեռ ա արդեն։ Մեր գյուղում աշնան տպավորություն ա, տեսարանները, քանի որ ծառերի վրա դեռևս միրգ կա, ջուրը չի սառցրել, եղյամ չի նստել, ու բերք ու բարիքն էլ ոչ միայն իմ բաղ ու բաղչում կա, այլ նաև մեր գյուղում տեղ-տեղ բեղնին ա տալի կարալյոկը ծառերի ջղերին։ Ճուտիկներս ուրախ ու զվարթ փրվռում են, քանի որ եղանակի փոփոխությունը իրենք էլ են զգում և լավ են զգում, հենց որ անձրևոտ ու ցուրտ ա լինում, կծկվում են ու բնիկ չեն ուզում դուրս գալ։ Հավերիս էլ եմ կերակրել, սիրելի հետևորդներ ջան, ուտում են հավերս ու աքլորները ավելի շուտ են իրանց կուտը ուտում, վերջացնում, ջուր են խմում, դեռևս փակած են պահում, քանի որ այս առավոտվա ժամերին վտանգը ավելի շատ ա, մինչև որ այդ գելուգազանները մեկ այլ ուրիշ տեղ կկշտանան, հետո հեռու կգնան այս տարածքներից, մի քիչ օրը հետ կգա ու նոր իրանց էլ դուրս կհանեմ, տեսնենք, այսքան բարձրացրել եմ այս սետկան, բայց սրա վրով թռչուն դուրս են գալի մի քանիսը, բայց չեմ ուզում, որ դրանց թևերը կտրեմ, կարճացնեմ, այսպես, քանի որ արդեն դուրս եմ հանում, գալիս են ու այս սետկի կողքին հավաքվում, ուզում են դուրս գնան, բայց ամեն դեպքում մի քիչ կհամբերենք, գոնե 1 ժամ, ու նոր բաց կթողնեմ։ Ես իմ առավոտյան կոֆեն չեմ խմել, եկեք գնանք կոֆե եփենք։ Երգում են հավիկներս, լավ կլինի, որ ձու էլ ածեն։ 1-2 հատը դե դա շատ արագ օգտագործվում է, 1-2 հատն էլ ցույց չեմ տալի, սիրելի հետևորդներ ջան, այս իմ սիրուն աքլորիկները, մեծ աքլորը սա ա, գիտեք, սրանք էլ բոլորը աքլորներ են։ Սիրելի հետևորդներ ջան, շատ արագի մեջ եմ ուզում իմ կոֆեն եփել, քանի որ մի քանի հատ դուրս էին եկել ու ստիպված նրանց էլ բաց թողեցի, համել դրսում էլ գործում եմ, քանի արևը այդ կողմը անկած, կարալյոկի չրերը որ կախած այնտեղ, համ հավերին կհսկեն վերևից, համ էլ կարալյոկի չիրը մի հատ բոլորը կսեղմեն։ Գիշերը ցուրտ չի արել, չի սառեցրել, ու արդեն պետք է ամեն օր մոտենալ ու կարալյոկի չրերը սեղմել այդպես, որ ավելի արագ չորանա։ Մինչև որ այստեղ իմ կոֆեն կեփի, ես ուզում եմ գնալ ու իմ հավերին վերևից հսկել, արդեն գիտեմ, թե ինչքան ժամանակում ա կոֆեն լինում ու շատ արագի մեջ հետ կգամ, որ իմ կոֆեն չթափվի։ Սիմочка, այ Սիմочка, եկել ես մոտս, սպասիտե, ուր ես գնում, կաց կոֆես ստեղ դնեմ, սպասի պոչըտ, ահա, ես իմ կոֆեն լցնեմ, մինչև մի քիչ կհովանա, համ հավերիս կնայեմ, սիրելի հետևորդներ ջան, ահա, Սիմա, հանկարծ իմ բաժակին չկպչես, այ լավ ա, շատ լավ փափուկացել արդեն, սիրելիներս խնդրել էիք, որ ցույց տամ, ճիշտ ա երեկել եմ ցույց տվել, բայց երեք ավելի պինդ էր, հետո մի քիչ այդքան մանրամասը չզրուցեցի, քանի որ այդ վարպետը տաններ գործ էր անում, ու շատ չկարողացա մանրամասը խոսել այս մասին,
եմ, որ շատերդ գիտեք, թե ինչ եղանակով ենք ավելի լավ չորացնում կարալյոկի ճիրը, բայց մարդիկ կան, որ ավելի մանրամասը չգիտեն, միշտ էլ սովորելը պետք է այս կյանքում, ես էլ եմ սովորում, անընդհատ սովորում ենք, սիրելիներս, ամեն օր սովորում ենք, ահա, եղանակը լավն է շատ, օդը տաք է, ուրեմն, այսպես որ սեղմում ենք, չէ, շատ կարևոր է, որ այս իր կլպած տեղը, որ կա, շատ ուժեղ չսեղմել, ուղղակի թեթև այսենց խաղացնում ենք, որ չպատրվի, արդեն կլպած տեղը ինքը իրենից հաստացել է, ոնց ասած կեղևի նման է դառնում, հա, ահա, ու այսպես զգուշորեն խաղացնում ենք, որ ջրային մասը տեղաշարժվի, մեջը չհոտի, ոնց ասած, ահա, ու ճիրը համով լինի, շուտ չորանա, որոշները ավելի փափուկ են, որոշները դեռ պինդ են, ահա, բոլորը այսպես հատ-հատ երկու ձեռքով, զգուշորեն, այս հենց պիտի խաղացնեմ, հավերս, հա, հանգիստադրությունը, ես էլ կոֆես կումարկում կխմեմ ու բոլորը այս ձևով շփումներ կանեմ, տունը փոշյա չէի կարա տանել տուն, կհիշեք շատերդ իմ մշտական հետևորդները, որ միշտ տանն եմ չորացրել պեչի մոտ, նույն տաքությունն է, համ տաքն է շուտ չորացնում, համ ցուրտը, ոչ մի տարբերություն չկա, եթե ձեր տանը հարմար է և ունեք կարալյոկի ճիր, սիրելի հետևորդներ ջան, ահա, կարող եք նաև ձեր վառարանների կողքին չորացնել։ Ես անցյալ տարի այդ իմ փետի պեչի տրուբից կախել էի շամփուրներով, տրուբից նավթուրներ էի կապել, հետո կախել էի, շատ շուտ չորացավ և շատ որակյալ ստացվեց, ցույց եմ տվել, կհիշեք շատերդ, ահա, բայց հիմա քանի որ տունը վերանորոգման մեջ է, չէի կարող, գազի պեչի մոտ էլ կարա չորանա, բայց փոշու պատճառով դուրս բերեցի, հույս ունեմ շուտ կչորանա ու իմ սրտով կլինի, կարևորը խոնավություն չլինի, կարևորը իրա վրա անձրև չգա, դրսի ու ներսի տարբերությունը դա է, ահա, այս ձևով, բոլորը, անխտիր, այս որ շարուկներ, մի հատ էլ կոֆես, բերեմ այստեղ, հավերս նորմալ, կանաչ խոտը ուտում եմ, այսօր աշխատանքի եմ գնալու, սիրելի հետևորդներ ջան, պետք է հասցնեմ դրանց էլի ցորեն տամ, կանչեմ, փակեմ, որ ավելի հանգիստ լինեմ, արևը ուղիղ այս մասում է, ժամի 10-ն է։ Դրությունը հանգիստ է, բայց ուղղակի գործերը շատ են, այդտեղ թեքն է, ես տոմ դնեմ, և շարունակեմ այս նույն ձևով, հիմա սենց միտք եմ անում, գնամ կարալյոկ քաղեմ, թե տունը մաքրեմ, տանն էլ շատ գործեր կա, աման չամանս լվացել եմ, բայց այդ փոշին է մաքրելու, մտածում եմ փոշին թողնեմ, քանի արևա, քանի տաքա գնամ, մինչև գործի գնալիս գոնե 1-2 ծառից կքաղեմ էլի, կարծում եմ այստեղ բաց թողում չարեցի, չէ, ուրեմն այս որտեղ ենք, հասել 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 հատ են կողմից կա, լավ է, շատ լավ է, ընտիրություն է, եթե անձրևը չի խփում, չի խոնավանում, չի էլ բորբոսնում ու շատ ընտիր չորանում է, դժգոհ չեմ, որ դրսում եմ կախել, եղանակը իմ կողմից էր և իհարկե բոլորիս կողմից,
Այսօրվա իմ կոֆեն այսենց հավես ձևով ստացվեց, դրսից, արևը ուղիղին վրա, իմ գործերով, մաքուր օդը շնչելով, խաղաղ օր է բացվել, և ինչպես սիրում եմ ասել, այս խաղաղությունը ձեզ եմ փոխանցում։ Այսպես, դեռևս տատանվում եմ, չգիտեմ, տեսնենք ոնց կստացվի, միշտ էլ կնոջ հաճկը տան գործերի վրա է լինում, չէ, ավելի շատ, ուզում ենք մեր տունը մաքուր լինի, որ մենք հենց մեր աչքին մեզ լավը զգանք։ Ուզում եմ կոֆես ավարտել, նոր շարունակել։ Ծերաները չկան, հարևանն էլ շունը կապած է պահում, խոսքս լսել է և հույս ունեմ, որ չի վնասի էլ։ Այս մի երկու կողմն էլ վայելեմ, հետո գործս շարունակեմ։ Այ հավերս են վերևը արդեն հողը որ փափկում է, այդ հողի մեջ են քուջուջանում, հողը իրանց վրա են լցնում, որը նույնպես շատ կարևոր է։ Իրանց մաշկը մաքրվում է այդ ձևով, ինքնամաքրում են կատարում հավերը, հավերիս վրա լուր չկա, սիրելի հետևորդներ ջան, շատ լավ է, բունը մաքուր է, բայց ամեն դեպքում մաքրությունները միշտ էլ հնարավորինս կատարում եմ։ Ես իմ կոֆեն ավարտեցի, սիրելի հետևորդներ ջան, այս հրաշալի վայրում, այս հրաշալի գործով և շարունակեմ իմ գործը։ Չխախտելու համար հաշվում եմ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 և այստեղից սկսում եմ, ահա, այս տարբերակով։ Ամեն օր պիտի գամ այսպես, նույնիսկ կարող եմ օրվա մեջ մի քանի անգամ արագացնելու համար։ Բարև ձեզ։ Այսպես։ Դրությունը խաղաղ է, շատ բարի։ Սիրելի հետևորդներ ջան, սիրտս չտվեց, եկա որ մաքրություններ կատարեմ, քանի որ շատ կարևոր է։ Գնացի բախչեմ, պտտվեցի, ասի քաղեմ, չքաղեմ, հետո ընդհատ ուշքում միտքս այստեղ էր։ Եկել եմ, որ ես հավաքեմ, քանի որ նաև վարպետը պետք է գա, մի ժամից պիտի գա, մտածում էի, որ այդ մի ժամում կհասցնեմ, կարալյոկը կքաղեմ, հետո նոր կգամ կմաքրեմ, թեկուզ և ինքը եկած էլ լինի, բայց թե ասեցի չէ, ավելի լավ է, ես սկսեմ մաքրել, որ գատենան մաքուր է, էլի, ամենաճիշտը դա համարեցի, ճիշտ է, ես եմ վերել, բայց ես ավելով չգիտեմ, հիմա կլեսնեմ, որով հարմար կլինի, ես վեդրոյի մեջ ջուր կա, սա թողնում եմ, ես կողմը շինարարական բաներ է, մի խոսքով, ես սենյակը, իմ սիրուն զալը, դարիբա շինարարական սենյակ, հիքը թափած բաներ, դե հենց հա գիտեք, ամեն ինչ են կա, հիմա այդ մեշոքն եմ բերել, որ այդ մեշոքը լցնելը բանեմ աղբի յաշիկը լցնեմ, մտածում էի, որ կգա մի հատ կոֆե կեփեմ, մինչև այդ մարդը կոֆե կխմի, ես էլ կմաքրեմ, բայց թե նաև մտածեցի, որ կարող է չհասցնեմ էլի, քանի որ պետք է գործի էլ գնամ, ասել եմ, որ վստահությունը կա, երբ որ ինքը այստեղ կա աշխատելու, կարամ տունը իրան վստահեմ,
Հետո ես գնում իմ աշխատանքին։ Ճիշտ է, ռուսն ասում է դավերյայի, նո պրավերյայի, այս մեր պրավերյատն էլ ավել ենք, էլի։ Սենց ավելի հեշտ կլինեմ։ Սենց ինքը հավաքել այս մի եզրին ալցրել, անկեղծ ինքն ուզում էր հավաքել պահին, բայց միշտ էլ, որ մեր տներում գալիս են գործ են անում, ուզում ենք չէ, որ մենք էլ մեր գործն անենք, էլ օգնած լինենք, ասենք, վայ չէ, թողեք էդ մենք կանենք, այդ բոլորս էլ էդ ձև ենք, քանի որ այնպես չի, որ ասենք, վայ պետին գումար ենք տալի ու պետքա ինքը այս բաները հավաքի էլի, այս կողմից քաշելով գամ, սենց, Իշտ սովորությունա, որ այս սավողներ հետս ման եմ տալիս, չգիտեմ, երբեմն էդ ձևա, իմ նոր դուրը արդեն տեղադրել է, բայց դեռևս կիսա գործեր կա, վերջապես կամարը փակվեց, սրել է հետևողներ ջան, ու արդեն իմ սրտաբան եմ բան, իհարկե աստծու հաջողությունով միտք ունեմ նաև այս սենյակը վերանորոգման տամ, տեսնենք Աստված առաջ, սիրում ենք չէ միշտ այդ խոսքը ասել ու դա շատ կարևոր է, որ Աստծուն առաջի տեղում ենք ունենում մեր աչքին, մեր սրտին, որ մեր գործը հաջող լինի։ Այստեղ ինչա հասա կարող պետք է մեկ լախա, այստեղ դեմեմ, այս մասը պետք է մեկ լախել դնի, միջանցքի մեկ լախից, որ գույները իրար համապատասխան լինեն։ Իմ բարոների, որ վերանորոգել էի ունեն, դեռևս այդ կտորները պահել են շուտով, շուտով մոտեցնեմ։ Այդ աղբի աշիքներ մեր կնից մոտ կա, իսկ հելերը, որ կա այստեղ, դուրը կապել էին հավաքելու ժամանակ, դրանք կապկպված թելեր են ու դա ինձ հետ չի, այ խոսքը այս թելերի մասին, որ միշտ մեզ պետքա կանալինու, բայց կապկպված, կտրատված, որ պետք չի, որ ես պահեմ։ Իրենք անասուն են պահում ու այդ խոտի տուկերը, որ այս թելերով է կապվում ու դրա հիման վրա է, այս թելը ստացել է տուկի թել, խնդրել եմ, որ իմ համար մի քիչ բերի, քանի որ միշտ տանը պետք է գալի։ Երբ որ մենք անասուն ենք պահում ենք տարիներին շատ, մենք էլ ենք շատ բաժանում այդ թելերից։ Հոգեր ենք հուսում, նաև դվածքի թողեր ենք հուսում, ամեն ինչի էլ պետք է գալի, ինքապ որ այս մեր շոկը, որ այսպես դուրը մնացած, ավելի հեշտ կլինեմ ես էլի, ստեղ փայտի կտորներ կա, ես երևի չթափեմ, քանի որ ճիշտ է փետի պետք չեմ վառում, մթոմի չի իզուր թափեմ, փայտ է էլի, մեկ էլ տեսար փայտի վեճն էլ տեղադրեցի, վառեցի, ուրիշ որ բան չլի, մի օր հավեսի համար կտեղադրեմ, հետո կլեջ կանենք, իսկ կողմբերի, գործս շարունակեմ էլի, այսքան տեղը հավաքեմ, նաև ուզում էի գնալ Մարսավիրի մոտ, տեսնեմ, չեմ էլ զանգել, չեմ պայմանավորվել, ես կպայմանավորեմ, մի հատ կպայմանավորեմ, տեսնեմ թե ժամումի, տեղումի, էդ էլ կանեմ, ու նոր կգնամ աշխատանքի։ Նաև ավիթից օգտվեցի, որ եղանակ արեգային ու տակա, ու ոնց եղել ումա մի քանի որ տակա լինելու, ուրա գնում ծարեցս, այդ կապը շպրտեմ, գործս ամակացնելու համար, հետո ավիթը կհավաքեմ, չան փայտի կտորները, դրանով գրակը շուտ ավելի կրչում, ես էլ դրան կողքը, որ բեն ենք փչել, շատ է գտեք, դրան մնաց
սորտներն է, մեծամասան, տակից հավաքեմ։ Շուտ այս գործերն անենք, վարպետին խնդրել եմ, որ մի քիչ արագացնեմ գործը, որ դեմը նոր տանի է գալի։ Այս շուտ ազատվեմ։ Թոթևս էլի է գալու, որ ինձ օգնի, որոշ գործեր կա։ Տեսնեմ ոնց կստացվի։ Սիրելի հետևորդներ ջան։ Այդ հողքերը ճիշտ է փոշի է, օրը լվանալի է, բայց դեռևս չեմ անում։ Քանի որ նաև պատերի վրա գործ կա միջանցքում, այդ պատալոկը պետք է հավաքի, ուղղակի հետև կապլեմ եմ կողմը։ Ու հենց որ այս գործը կավարտվի, նոր լիարժեք խորը մաքրություններ կկատարեմ։ Այ հիմա սիրտս հանգիստ է, մի քիչ հետո ինքը կգա, արդեն ճանապարհին է։ Կգա կտենա, որ ոտքի տակը մաքուր է։ Կարան յոթնել, չգիտեմ ոնց կհարմարվի, սիրելի հետևորդներ ջան, ծառի վրա դեռևս ապահով է, ճիշտ է, թռչունները գալիս են կցահարում են, բայց թե հոլերին ինչ են կցահարում, հետո ավելի բինդ է մնում ծառի վրա էլի, դրա համար թե հենց շատ տատանվեցի հենց առավոտ պատժամերից, երբ որ միացել էի ձեզ ու կարալոկի չի էի այդպես մշակում, դրանից մոտ 2 ժամ անցել է, քանի որ այդ ընթացքում հավերիս զգեցի, տատանվեցի, վայելեցի, պաղջից մաքուր օդը, տուն եկա, դուրս գնացի, հենց, աղբ կար թափելու, տարաթափեցի, ու հենց ժամանակը գնում արդեն, հիմա արդեն էստեղ պատրաստ է, այդ մարդի ոտի տակը, մաքուր է, կգա, ու հանգիստ իրավերցը կանի, այս հենց կազմը պատրաստ։ Սա այստեղ կթողնեմ, այս կոմբերը, այստեղ այս ինչ կա, թրել աստեղ անգել, արդեն այսի շատ թեթև է, գնամ արդեն իմ գործերով զբաղվեմ, սիրելի հետևորդներ ջան, այսպիսով վլոգս ավարտեմ, գնամ զանգեմ տեսնեմ եթե Վարշավիրը տեղ ունի, զբաղվեմ այդ գործերով, որից հետո աշխատանքի, տեսնեմ, եթե այսօր հարմար լինի, երեկոյան ժամերի նորից ձեզ կմիանամ, բայց արդեն հաջորդ վլոգում կտեսնեք, լավ եղեք ու միշտ այս սենց լավ գործերի մեջ եղեք։ Շատ լավ բացվում փակվում ա դուռը իմ սրտով ա, շատ լավ ա հավաքել, դե ես գնացի։